Նախ իրավական համակարգի մասին կուզեմ կարճ անդրադառնալ։ Այն իշխանությունը, այն գործադիր իշխանությունը, ով շրջափակել է Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանը, այն ազգային ժողովը, որի պատգամավորները իր կուսակցության ղեկավարի հրահանգով կազմակերպել են դատարանների շրջափակումը, այդ իշխանությունը եւ այդ քաղաքական մեծամասնությունը իրավունք չունի խոսելու արդարադատության համակարգից եւ արդարադատության համակարգում բարեփոխումներ իրականացնելուց։ Հայտարարեցիք վետինգ, ասացիք արդարադատության համակարգից հեռացնում ենք կոռումպացված դատավորներին, պարզվեց վերադարձնում եք կոռումպացված դատավորներին, նույնիսկ այն դատավորներին, որ ձեր ասած կոռումպացված նախկին իշխանությունը հեռացրել էր դատական համակարգից։ Խոսում եք օրենքի դիկտատուրայից։ Սիրելի հայրենակիցներ, դա բլեֆ է։ Եթե խոսքը օրենքի եւ իրավունքի գերակայության մասին է եւ օրենքի իրավահավասարության մասին է, դա շատ լավ, բայց դուք դրա հետ որևէ կապ եւ առնչություն չունեք։ Ձեր բոլոր բարեփոխումների մեկնարկը սկսվում է մեկ կետից՝ ամրապնդել ձեր իշխանությունը։ Դուք պարզապես այդ բարեփոխումների տակ ընդհանրապես ցանկանում եք Հայաստանում հաստատել մեկ մարդու իշխանություն կամ բռնապետություն։ Մյուսը խոսվեց պատերազմից։ Գիտեք ամենամեծ դժբախտությունը եւ ողբերգությունը որն է, որ դուք այսքանից հետո դասեր չեք քաղել, դուք չեք խրատվել, դուք դեռ չեք հասկացել եւ չեք դիտակցում մեր երկիրը ինչ վիճակի եք բերել եւ հասցրել, մեր ժողովրդին ինչ դժբախտություն եք բերել։ Իմ գործընկեր Էլինար Վարդանյանը շատ դիպուկ արտահայտվեց։ Դուք դեռ ապրում եք 2018 եւ 19 թվականի Հայաստանում։ Դուք մի հարցում ես ասել եմ, անգերազանցելի եք, միջազգային դափնեկիր եք, դուք կարողանում եք 100% փաստը եւ ճշմարտությունը 180 աշճանի տակ փոխել եւ ներկայացնել։ Եվ այո, դժբախտություն է, որ կան դեռ մարդիկ, որ դրան դեռ հավատում են։ Պրոբլեմը գիտեք նաեւ որն է, որ դուք այդպես էլ իշխանություն չդարձաք։ Դուք ձեզ շարունակում եք պահել ընդդիմության պես, ընդ որում անպատասխանատու ընդդիմության պես։ Կա աշխարհում մի երկիր, որի իշխանությունը իր բոլոր ձախողումների համար մեղադրում է ընդդիմությանը։ Չկա տենց բան։ Դա աբսուրդ է, չի կարող այդպես լինել։ Ինչ ենք մենք ասում։ Մենք ասում ենք ունեցել ենք պատերազմ։ Ձեր իշխանության օրոք հանձնվել է Արցախի 75%-ը։ Գալի կանգնում եք այս ամբիոնում, ասում եք դա նախկիններն են արել։ Մենք կապ չունենք։ Մենք ասում ենք թշնամին երկու ուղղությունով մտել է Հայաստանի ինքնիշխան տարածք։ Վտանգված է մեր երկրի տարածքային ամբողջականությունը։ Գալի կանգնում եք այս ամբիոնում, ասում եք դուք 2010 թվականին ինչ որ վարչատարածքային բաժանումներով այդ տարածքները տվել եք Ադրբեջանին։ Բա եղավ։ Այսինքն ինչքան կարելի է մարդկանց ձեռ առնել։ Մենք խոսում ենք բանակի բարեփոխումներից, երկրի առջև ծառացած խնդիրներից, մարտահրավերներից։ Գալի կանգնում եք ստեղ մարտի 1 հոկտեմբերի 27, մարտի 1 հոկտեմբերի 27։ 22 տարի առաջ այս դահլիճում տեղի ունեցավ ողբերգություն։ Հետաքրքիր զուգադիպությամբ շատ պաշտոնյաներ, որ այն ժամանակ պաշտոնյա էին, հիմա էլ են պաշտոնյա։ Անդրանիկ Քոչարյան, Գագիկ Ջանգիրյան, Վաղարշակ Հարությունյան, հանել եք հիմա նոր պաշտոն եք տալի։ Այն ժամանակ էլ էիք բարձր իշխանության, բացահայտեիք։ Նույն մարտի 1-ը 3 տարի ժողովրդին կերակրել եք։ Մարդկանց տարել եք, կալանավորել եք, կեղծ մեղադրանքներով։ Կա ձեզանից որևէ մեկը, որ կարող գա այս ամբիոնին կանգնի պատասխանատու կերպով մեզանից որևէ մեկին մեղադրի հոկտեմբերի 27-ի կամ մարտի 1-ի համար։ Օդի մեջ չէ, օդի մեջ հեսա 20 տարի ասում եք, փաստերով, ու իր ասացի տակից կարողանա հետո դուրս գա։ Մեկ շաբաթ մի պարզ հարց ենք տալիս,
ասում ենք, ինչ եք բանակցում, ում հետ եք բանակցում, ինչի մասին եք բանակցում, ասում եք հանգիստ եղեք, մենք ժողովրդի թիկունքում փաստաթուղթ չենք ստորագրի, չեմ հավատում, դուք արդեն ժողովրդի թիկունքում մեկ անգամ մի ողբերգական փաստաթուղթ ընդունել եք, ասում եք եկեք նոյեմբերի 9-ին փաստաթղթին չասենք կապիտուլյացիայի փաստաթուղթ, ինչ ասենք դա, նոյեմբերի 9-ը Արարատ Միրզոյանի վրա հարձակման օրը չի, նոյեմբերի 9-ը հայ ժողովրդի պատմության ամենաողբերգական օրերից մեկն է, նոյեմբերի 9-ի փաստաթղթով առանց կրակոցի թշնամուն եք հանձնել Քարվաճարի, Աղդամի, Զանգելանի, տարբեր տարածքներ, նոյեմբերի 9-ի փաստաթղթով թշնամուն եք տվել 107 դպրոց, 23 մանկապարտեզ, 6 քաղաք, 187 գյուղ, 9400 ընտանիք մնացել է անտուն, 38000 քաղաքացի, եկեք կապիտուլյացիայի փաստաթուղթ չասենք, ասենք ինչ ուզում եք, դրանից ոչինչ չի փոխվել, ասում եք եկեք չասենք, որպեսզի մեր թշնամին բանակցությունները չդժվարանա մեր, որպեսզի մեր երեխաները չասեն մեծանում ենք կապիտուլյացիա կնքած երկրում, տեսեք, երբ որ ձեր քաղաքական առաջնորդը այս ամբիոնից ասեց Շուշին դժբախտ եւ դժգույն քաղաք է, մեկ ամիս բազմաթիվ падգամավորների հետևից ման էին գալի լրագրողները, հարց էին տալիս, արդյոք Շուշին հայկական է, առաջին մեկ ամսում որևէ մեկը չասեց։ Ես ուզում եմ հասկանամ, սուտ չի, ինձ չընդատեք, սուտ դուք եք խոսում։ Ես ուզում եմ հասկանամ, օրինակ ձեր Տաուշցի падգամավորը, ինչի է անընդհատ ասում, որ Տաուշում կան հողատարածքներ, որոնք գտնվում են Ադրբեջանի տիրապետության տակ։ Ինչ եք ուզում սրանով ասեք։ Ինչ եք պատրաստում մեր հասարակությանը։ Պարոն Քոչարյանը ասում է մի շատ վտանգավոր արտահայտություն։ Ասաց, ուր է ժողովրդից հասումը։ Տեսեք, չսխալվեք։ Չսխալվեք եւ հանկարծ չմտածեք, որ այն ինչ որ տեղի ունեցել, արդեն մարսել եք եւ կարող եք գնալ նոր զիջումների։ Չսխալվեք, որովհետեւ դա այդ ժամանակ ցասումը կտեսնեք։ Երկիրը կանգնած է բարդ ճգնաժամի առաջ։ Այս ամեն ինչը պահանջում է լուծումներ։ Դուք ի վիճակի չեք։ Դուք որքան գաք այս ամբիոնից կանգնեք, ասեք, մենք նաև ձեր իշխանությունն ենք, ընդդիմության իշխանությունն ենք։ Ոչ։ Ես իբրև Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեմ ընդունում ձեր իշխանությունը։ Մեկ պարզ պատճառով, որովհետև ձեր իշխանությունը վտանգավոր է եղել եւ լինելու մեր ժողովրդի համար։ Եվ տեսեք, այսօրվա հայտարարում եմ եւ այսօրվանից ասում եմ, չգաք հանգարց 2 ամիս, 3 ամիս հետո կանգնեք այս ամբիոնին, ասեք մենք ժողովրդից ստացել ենք խաղաղության մանդատ եւ երկիրը տանեք նոր զիջումների եւ դա բացատրեք իբրև խաղաղության, բարեկեցության նոր ձեռքբերում։ Այդ ժամանակ իրական ցասումը կտենաք։ Եվ վերջում, պարոն Քոչարյան, ձեր ելույթի ժամանակ շատ նշեցիք Վազգեն Սարգսյանի անունը։ Ասացիք իմ զինակիցն է, գաղափարական ընկերը։ Երբ որ Շուշիում թուրքերը բարբարոս պղծում էին Սպարապետի արձանը, դուք ձեզ մեղավոր զգում եք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ վերջինը ելույթ կունենա քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից քարտուղարը Նազելի Բաղդասարյան, համեցեք Տիկին Բաղդասարյան, խնդրեմ։ Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ եւ մեր սիրելի քաղաքացիներ։ Ազգային ժողովում